Բարև ձեզ բարեկամներ, բաց TV-ին կրկին եթերում է եւ ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Իհարկե այսօր սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ հարցերի հարցը նորից մնում է այդ չարաբաստիկ կորոնավիրուսին առնչվող խնդիրը, մարդիկ չգիտեն պարզապես ինչ անեն, այնինչ կատարվում է այսօր մեր երկրում շատ մտահոգիչ է։ Եվ պատահական չէ, որ մենք այսօր տաղավար ենք հրավիրել բժիշկ հասարակական գործիչ Հովհաննես Գևորգյանին։ Բարև ձեզ, պարոն Գևորգյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ նորից մեր տաղավարում եք, դե թեման իհարկե շատ կարևոր է, արդեն ասեցի, ես գիտեմ, որ նոր նախաձեռնությամբ եք հանդես գալիս, ել չեմ ասում ինչ դժբախտ պատահարների ենք ականատեսներում, հիմա էլ լուր ստացանք, որ ծանր վիճակում է մեր շատ սիրելի երգիչ Հայկոն ու որի թոքերը 80%-ով ախտորոշված են այս չարաբաստիկ հիվանդության կապված եւ մի խոսքով մարդիկ շատ են տուժում դե ընդամենը մի քանի օր առաջ էլ երկրային կյանքին հրաժեշտ տվեց դերասանուհին մեր շատ սիրելի Անահիտ Թոմչյանը մի խոսքով չարաբաստիկ այս հիվանդությունը շարունակում է մեզ տխուր տհաճ անակնկալներ մատուցել ես գիտեմ որ մի խումբ բժիշկներ փաստորեն ստեղծել են մի շարժում ասեմ, թե մի կառույց, որի նպատակը այս ամենի մասին ել ավելի հանգամանորեն բարձրաձայներն է։ Եվ իհարկե ես կուզենայի, որ դուք անդրադառնայիք այն հարցին, որ հոկտեմբերի 1-ից, չէ, եթե չեմ սխալում, առողջապահության նախարարի հրամանի համաձայն պարտադիր պատվաստումը դառնում է ուղղակի պահանջ։ Խնդրեմ Փորձեք փակել, բաղագծերը բացել։ Շնորհակալ եմ։ Այստեղ ասեմ, ով որ չանցնի, ով որ ուրեմն պատրաստված չլինի, նա պետք է անցնի 2 անգամ ՊՇՌ վճարովի թեստավորում, ուրեմն հոկտեմբերի 1-ի այդ հրամանը այդպես է նախատեսված։ Տեսեք, մեր պահանջը ինչն է, որ այս հրամանը 65 հրամանը չի բխում մասնագիտական, բարոյական եւ իրավական սկզբունքներից, ինչպես այո, մեր գործընկերներ, նեղ մասնագետներ, իրենք եւս մասնագիտական տեսակետներից հիմնավոր ներկայացնելու են, թե ինչպես մասնագիտականից չի բխում Եվ իրավաբաններ են, ես ուզում եմ ավելացնել, որ բացի բժիշկներից կան իրավաբաններ, փաստաբաններ, իրենք եւս իրավական ակտերով ապացուցելու են, որ այս հրամանը անօրինական է, հակասահմանադրական։ Ուստի մեր մոտեցումը այս որ չի բխում ուրեմն մասնագիտական սկզբունքներից։ Այն է, որ աշխարհում ցանկացած դեղորայք, ցանկացած պատվաստանյութ անցնում է որոշակի փորձաշրջան։ Նույնիսկ այդ փորձաշրջանը կարող է տևել 5-ից 10 տարի։ Եվ ապա բժիշկների, գիտնականների, պրոֆեսորների կողմից արժանանում է մի եզրակացության, դրական եզրակացության, եւ ապա առաջարկվում հանրությանը ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ այս պատվաստանյութերը չեն անցել, այդ փորձաշրջանը դա հերիք չէ, մի բան էլ մունատ են գալի կոպիտ ասած, էլի ժողովրդի վրա, չէ, ասում եմ, դու պատվաստվես։ Այսինքն եզրակացություն չստացած, վերջնական եզրակացություն չստացած պատվաստանյութը պարտադրում են, դու ասում ես պիտի պատվաստվես, եթե չէ, 2 վճարովի ՊՇՌ թեստավորում անցնես։ Այսինքն մարդիկ կան 60-70 հազար դրամ են ստանում։ Լես ասեմ, որ ավելի ցածր էլ աշխատավարձ ստացող։ 20-30-ից խոսեք։ Այո, մի մանկապարտեզի աշխատող գրել էր, ես 35,000 դրամ եմ ստանում։ Ինչ անեմ, հետի տան ՊՇՌ թեստավորման, հետո բա ինչ անեմ։ Հա, այսինքն տեսեք, այնպիսի պայմաններ են ստեղծել ժողովրդի համար, որ թերևս մարդ մտածի ավելավա գնամ պատվաստեմ, սակայն, քանի որ Հայաստանում, հայ ազգի մեջ կան շատ խելամիտ մարդիկ,
վերլուծող մարդիկ, որոնք որ աշխարհում մեծ բան ունեն արած, կամ որոնց պապերը, հա, գենետիկ փոխանցվել է իրանց այդ վերլուծողական լինելու համար։ Սա այն չի, որ մենք օրենք չենք սիրում։ Սա այն է, որ մենք վերլուծում ենք։ Սա ինչքանով է օգտակար, ինչքանով ոչ։ Ուստի այդ մարդիկ գալիս են այն ենզրահագման, որ չէ, մենք չենք վստահում այս պատվաստանյութերին։ Ու շատ ճիշտ են անում, Աստված օրհնի այդպես մտածողներին, որովհետև էսկի Եվրոպան Ռուսաստանին չի վստահում։ Տեսեք, ասում եմ, եթե դու Սպուտնիկ ես պատվաստված, դու չես կարող գալ իմ տարածք։ Դու պետք է պատվաստված լինես սրանով։ Այսինքն գերպետությունները իրար չեն վստահում։ Եթե դուք չեք վստահում, մենք ինչից ելնելով վստահենք։ Ցանկացած դեղորայք ամենազարգացած դեղորայքները դրանք եվրոպականն են։ Եթե եվրոպականը չի վստահում ռուսականին, մենք ո՞նց վստահենք։ Եթե չեմ սխալվում, Տիկի նախարարի մայրը Սպուտնիկով պատվաստված այսօր որակվել է։ Հիմա կասին լավ, եկեք եվրոպականն ընտրենք, AstraZeneca-ն, որ այդքան տարաձայնություններ բացասական առումով առաջացրեց, դեպքեր են հրապարակում։ Ասում է առաջացնում է տրոմբոեմբոլիա, անոթները խցանվում են եւ կարա լինի ֆակտ։ Մարդիկ ոնց վստահեն, ես սա ամենայն անկեղծությամբ եմ ասում, հատուկ չեմ նստեմ մտածել, ինչ որ հակակարոզ չկան, ինչ որ մեքենա նստեմ ու գնամ, էլի, այլ նամակներ են գրում հիվանդություն ունեցող մարդիկ։ Թե սիրտանոթային համակարգի, թե տարբեր ուրեմն հիվանդություն ունեցող մարդիկ գրում են, ասում են, բժիշկ ջան, մենք ինչ անենք։ Ունենք այս հիվանդությունը եւ չենք վստահում եւ վախենում ենք։ Եվ դա նորմալ է։ Ինչ անենք։ Սպասենք, պետք է սպասենք, որպեսզի մի հատ արդյունքը հասկանանք ինչ է լինում, նոր հետո շարժվենք առաջ։ Այսինքն փաստորեն ես որքան հասկացա, մեզանից շատեր այսօր ընդդիմանում են այդ պատվաստումներին եւ կուզենայի որ դուք ել ավելի այսպես մանրակրկիտ ասեք թե ովքեր են այդ ամենի դեմ պայքարողները, ինչ մեթոդներով են պայքարում եւ ինչ սպասելիք մենք կարող ենք ունենալ։ Մեր գործը հիմա ասեմ դες հիմնականում այսօր Հայաստանում այս հրամանին առողջապահության նախարարի համար 65 հրամանին ովքեր որ ընդդիմանում են, իրենք բոլորը, այսինքն մենք բոլորս մի ենք, մի թիմ ենք։ Եվ դա շատ շուտ, շատ մոտ օրերս երևալու է դա։ Մենք մի թիմ ենք։ Ազատ կամք նախաձեռնություն գոյություն ունի, որը որ հենց այս մեր համացանցում կա։ Որտեղ որ շատ բժիշկներ են ներգրավված, իրավաբաններ են ներգրավված, փաստաբաններ են ներգրավված, ովքեր օրնի բուն աշխատանք են տանում, փաստեր են պատրաստում, փաստավակ խումբ է գործում այնտեղ, կան շատ դեպքեր արդեն, որ իրենց դիմել են, ինչպես նաև առիթից օգտվելով ուզում եմ ասել մեր ժողովրդին, որ եթե կլինեն խնդիրներ, այսինքն այս պատվաստումից հետո վատ զգացողություն, կլինեն տուժված մարդիկ, մահվան դեպքեր, ես այսօր լսել եմ դեպ 2 օր առաջվա պատվաստվածը մահացել է, այսինքն 2 օր առաջ պատվաստել, այսօր մահացել է, այսօր ես լսել եմ նման դեպք, ուրեմն նման դեպքում կարող են դիմել ազատ կամք նախաձեռնությանը եւ շատ արագ, որովհետեւ օր չի մնացել, մինչեւ հոկտեմբերի 1-ը մենք պետք է պահանջենք միացյալ ուժերով, ինչպես մասնագիտական, նեղ մասնագիտական, բժշկական համայնքով եւ ուրեմն իրավաբանների, փաստաբանների, այնպես էլ մեր հասարակության։ Այստեղ մեզի շատ լուրջ համախմբում է պետք, որ Փառք Աստծո այդ խմորումները հիմա կան եւ օրեցօր ժամ առ ժամ ել ավել են զարգանում
Եվ ես կոչ եմ անում այս հարցի շուրջ սիրելիներ, բոլորը դնեն իրենց անձնական սկզբունքները մի կողմ, հանուն հանրային շահի եւ հանուն մեր ժողովրդի սկզբունքով կապնենք, վերջացնենք այս գործը։ Առաջին Աստված, եթե այս սկզբունքով մենք առաջնորդվենք, մինչև 27-28 մենք այս հարցը պետք է լուծած լինենք եւ մեր օրակարգից դուրս հանենք այս հրամանը։ Ուրեմն ուզեցա ասել, որ բոլորը այսօր համախմբված են այս պայքարում։ Մենք ամեն օր հանդիպումներ ենք ունենում, ամեն օր ուրեմն զանգեր ենք ունենում, հեռախոսազանգեր, ինչպես նաև ուզում եմ նշել, որ վաղ առավոտյան լինելու է լսումներ ազգային ժողովում, որտեղ որ նեղ մասնագետները հիմնավոր կապացուցեն, փաստերով խոսեն, թե ինչ է կատարվում, ինչ արդյունքի է բերել այս ամենը, եւ նույնպես ուրեմն դա կլինի գործիք մեր հաջողությանը հասնելու համար, իսկ վաղը չէ մյուս օրը 24 սեպտեմբերի 13:30 մենք պետք է լինենք առողջապահության նախարարության դիմաց, այնտեղ նամակ ենք պատրաստելու, ավելի ճիշտ հանդիպում ենք պահանջելու, որ հենց այդ ժամանակ վերջնականորեն պահանջենք այդ հրամանի հետ որոշումը։ Սա է առաջիկա մեր ծրագիրը, որով որ ուրեմն առաջնորդվելու ենք։ Հասկանալի է, դե ես արդեն ձեր առաջիկա քայլերի մասին մեր հեռուստատորներն էլ որոշակի պատկերացում կազմեցին, թե ինչպես եք, այսպես ասած, ընդդիմանալու այս ամենին, այդ ձեր ակնկալիքները հանրությունից, նույն կառավարությունից ինչպեսին են, ինչ որ բան սպասում եք, որ կփոխվի։ Հանրությունից ակնկալիքը հետևյալն է, որ քննարկումներին մենք էլ ենք ուզում տեսնել, իրենց էլ ենք ուզում տեսնել մեր շարքերում, թեև արդեն կա որոշ զանգված, որ միանում է։ Ուստի բոլորը պետք է միանան եւ նշված օր ու ժամին ես պետք է խնդրեմ, որ բոլորը մի կողմ դնեն իրենց գործերը, որտեղ էսի ամենակարևոր գործն է։ Այս գործի համար 1 եւ 2 ժամ են կորցնելու մարդիկ, բայց եթե լինեն ալարկոտ, եթե այսպես հավես չանեն, գործին ավելի կարևորություն տան, հետևանքները շատ ցավոտ է լինելու։ Ինչպես նաև կոչ եմ անում բոլորին չվախենալ, վախը մի կողմ դնել։ Վախկոտ մարդը ամեն օր մահանում է։ Վախկոտ մարդը արդեն մահացած է։ Գիտեք, մի փոքր կարող կոշտ եմ ասում, խիստ եմ ասում, բայց ցավոք սրտի այս համավարակը, այս թագավարակը, կորոնավարակը իր այդ մեծ վախ է բերել։ Մարդիկ, ովքեր որ հիվանդության նույնիսկ նշույլ չկա մոտները, բայց այնպիսի մի վախի ազդեցության տակ են, որ Աստված մի արածցե, մի փոքր եթե կայծ եղավ, այս վախը խթան է հանդիսանալու, որ հիվանդությունը արագ բռնկվի։ Ես ուզում եմ մեր ժողովուրդը չվախենա։ Ես ուզում եմ իրենք հավատքով ամրացած լինեն։ Մենք քրիստոնյա ենք, մենք իրավունք չունենք վախենալու։ Մենք իրավունք չունենք ամեն մի այսպես սպառնալիքներից միանգամից կոտրվելու, ոչ։ Մենք պետք է հաղթարենք այդ վախի շղթան։ Եթե չհաղթարեցինք ամեն մի փոքր ուրեմն միկրոբ, մեզի կտապալի պարզապես։ Ուրեմն մեր ժողովրդին կոչ եմ անում ամեն ինչ թողել մի կողմ եւ կպնել այս գործին, որպեսզի մենք հասցնենք ավարտին, քիչ է մնացել։ Իրանց կողմից ընդամենը ֆիզիկապես ներկայության ապահովում։ Մնացածը մասնագետները կան եւ մենք շատ բարձր մակարդակով ենք այս ամեն ինչը անում,
որևէ բռնության կոչեր չենք անում, չենք է թույլ տա դա մեզ, այլ մասնագիտական, բարոյական եւ իրավական ապացուցելու ենք եւ սատկացնելու ենք ամենայն սուտն ու կեղծիքը։ Գիտեք, ես ձեզ հետ համամիտ եմ, բայց այնուամենայնիվ ձեր կառույցը նման դիրքորոշման համար չի հալածվում իշխանությունների կողմից։ Եթե կառույցը հալածվել, այս արդեն հալածանք է, եթե մենք մեր գործը թողել ենք մի կողմ, սա արդեն հալածանք է։ Մենք տանջվում ենք։ Այսինքն դուք տեսնում եք վաղվա դժբախտությունը։ Այո, մենք տեսնում ենք վաղվա դժբախտությունը, եթե չպայքարենք։ Մենք տեսնում ենք քաղաքականացնելով ինչ եք ուզում ասել, այ։ Ես հասկանում եմ, որ դուք սա չեք ուզում բերել քաղաքական դաշտ։ Ձեր նպատակը հանրությանը ռեալ իրականությունը ներկայացնելն է։ Այդպես է։ Այո։ Նաև քարոզիչներին է հեսա կանդրադառնամ։ Այո։ Սա ակտիվ քարոզիչներին, այս պարտադիր շրջանակներում։ Բայց ինչ է ասեմ։ Մենք մասնագետներս առողջ մտածող մարդիկ կարծես գտնվում են մի ափում օվկիանոսի եւ տեսնում են հեռվից նավը, որը որ խորտակվում է։ Այսպես ենք մենք տեսնում այդ ամենը։ Հասկանալի է։ Եթե մենք հետ չկանգնենք այս հրամանից, մեր պետությանը դա է սպասվում, մեր ժողովրդին դա է սպասվում, ու ես խնդրում եմ չասեն, բա աշխարհը նախ աշխարհում էլ այսօր շատ ընդդիմանում են, հա, շատ երկրներում։ Երկրորդ, որ 44 օրյա պատերազմում մեր եղբայրները, մեր զավակները արնակամ էին լինում, ուր էր աշխարհը։ Այդ աշխարհի հետ մենք պետք է հաշվի նստենք, այդ աշխարհի ծրագրերով մենք պետք է առաջնորդվենք։ Ես չեմ ուզում աշխարհի անուն լսել։ Մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք որոշելու։ Ու այսօր Հայաստանում կան շատ կոմպետենտ խելամիտ մասնագետներ եւ մարդիկ 100% համոզված եմ նրանց լսելով ազգը չի գնա դեպի անդունդ, այլ հակառակը աշխարհից մատով ցույց կտան, կասեն այ իրանք ճիշտ են, մենք էլ էսպես լինենք, իրանք ճիշտ են, հələ տես, մենք ոնց ընկանք այս ճահիճի մեջ։ Անցնեմ քարոզիչներին, որը որ ինչպես նախարարության հենց ամենաառաջի դեմքը, այնպես էլ լսում եմ ԵՊԲՀ-ից, Երևանի պետական բժշկական համալսարանից, հենց ռեկտոր Արմեն Մուրադյանից, ասում է ամեն օր, չէ, օրը մոտավորապես եմ ասում, ժամը մեկ մարդ է մահանում, ես այսպես հասկացա, որ եթե պատվաստված չեն, հա, տեսեք ինչ թվեր կա, ժամը մեկ մարդ է մահանում, ժողովուրդ, եւ բոլորը համավարակից եւ չպատվաստված, հա, կամ կեսը, կամ իմասը, այսքան ուզում ասի պատվաստվել, քարոզում են նա պատվաստվել, իսկ ես կուզենայի ասեի Արմեն Մուրադյանին, պարոն ռեկտոր, իսկ եթե մենք ապացույցներ բերենք, որ պատվաստվածներից մահվան դեպքեր են եղել, ինչ եք անելու, նա ասում է, որ դեպքեր չեն լինում, պատվաստվածները չեն մահանում, եթե մենք հանկարծ բերեցինք այդ օրինակները փաստերով, ինչ եք անելու, նա ասում է, որ կամ եթե մենք փաստեր բերենք, որ իր կողմից ուսումնասիրություն կատարած, այսինքն Արմեն Մուրադյանի կողմից 1500 հոգի ուսումնասիրություն կատարած, մեկ անգամ վարակվածներին եզրակացություն է հայտնել, որ երկրորդ վարակումը չի լինի, բայց այսօր երկրորդ վարակն է լինում, ինչ է անելու, գիտեք, երբ որ ոչ մասնագետ նախարարը
նման հայտարարություններ է անում, դա այդքան սարսափելի չէ, չնայած որ էլի շատ վատ է, դե ասում ենք դիմա նախարար չի, ասել են ասում է էլի, ասել են կրկնում է, բայց որ գիտական աստիճան ունեցող, գիտական փորձ ունեցող ռեկտորն է նման արտահայտություններ անում, նման քարոզչությամբ զբաղվում, այ ամենաողբերգությունը սա է, և այդ գործելավոճով նա հավասարվում է ոչ մասնագետ նախարարի մակարդակին, և իրանք լավ էլ իրար սազում են, նախարար և ռեկտոր, այդպիսով։ Հասկանալի է, պարոն Գևորգյան, դե ես ձեր մտահոգության աստիճանը արդեն հասկացա, գիտեմ, որ իսկապես շատ լուրջ, այսպես ընտրության առջև եք կանգնած, և դուք և ձեր կառույցի մյուս ներկայացուցիչները, բայց պայմանավորվի ենք առաջիկայում առիթի դեպքում նորից հանդիպել, քննարկել, լսել նաև մեր հեռուստադիտողների կարծիքները, այս հաղորդումից հետո այդպիսի կարծիքներ կլինեն, և փորձենք ի վերջո գալ մի ընդհանուր հայտարարի։ Այո, սիրով, իհարկե, սիրով ու նորից կրկին անգամ ոնց որ հիշացնեմ, որ վաղը չէ մյուս օրը, սեպտեմբերի 24-ին, ժամը 13:30 լինելու ենք առողջապահության նախարարության դիմաց, պահանջելու ենք հանդիպում տիկին նախարարի հետ և շատ արագ այդ հրամանի չեղարկում։ Այս հարցով չարիքի մասնակիցները դատվելու են։ Եվ շնորհակալություն։ Ես եմ Սիրելի շնորհակալ։ բարեկամներ, բժիշկ Հովհաննես Գևորգյանն էր մեր տաղավարում, շատ կարևոր հարցի շուրջ խոսեցինք, պայմանավորեցինք պարոն Գևորգյանի հետ, որ առաջիկայում եւս մեկ անգամ էլ կհանդիպենք, փորձենք ձեզ ներկայացնել այն ռեալ իրավիճակը կապված այդ տխրահարճակ կորոնավիրուսի հետ եւ հուսանք, որ մեր երկրում իսկապես ինչ որ երկեր կգտնվեն։ Այսօր այսքանը, ցտեսություն։